Նախնական ժամկետներից մոտ մի 3 ամիս հետ եմ գացել, 26-ի վերջը հավաքվելու, նայես Երեքն էլ հասնելու է տենց 600 մինչև 900 կարա բարձր, թե հանգիստ ռեժիմով անցնի։ Այս տարածքն է, այս տարածքն է։ Տարածքը իրականում էս էլ է ներառելու, հիմա սկսել ենք այդ հատվածից, որտեղ այդ լիցքը արված է, հենապատը արված է, դրա վրա արդեն շինությունները սկսել են, հետո Դիմացը հենապատ։ Այո, ամբողջությամբ հենապատ է, այս իրանական կողմը, այսինքն այն կողմից ուղղակի էս գալիս ենք, էս մտնում է Հայաստանի Հանրապետություն, այստեղ բոլոր անհրաժեշտ բաները, շինությունները ունենք։ Էս հիմա այս որ գալիս ենք, էս հատվածում ենք եկել իրականում։ Հայաստանի կողմից եկողն ասա, այստեղ հիմնականում բաներ են, ավտոկայանատեղիներ են, Բայց սա համապատասխան։ լինելու է այս հետևի հատվածը։ Այստեղ, մենք այստեղ ենք գալիս, այստեղ ենք։ Այս արդեն ցուցադրվում ուղղակի բաները, որպես բենզինն է բեռնատարում իրակշեռքով, Այս ամեն ինչը բյուջետավորած է, ծրագրի մեջ է, պլանավորած է, այսինքն այդ թվի մեջ է, այսինքն խնդիր չեն ունենում։ Այս պահին Շարունակականության այս վիճակում ստանալու։ Այո, այո, 20%-ը արդեն արված է։ Մեր հիմնական խնդիրը հենապատում էս լիցքն է եղել, հիմա քանի որ սա մեծ Ժամկետը մասն է, 20 26-ի դեկտեմբերի վերջ։ Այնտեղ բանով է, 22 միլիոն կեսը վարկ է, կեսը գրանտ է։ Ամբողջությամբ բան չի, վարկ է, վարկ չի։ Եվրամիությունն այդ գրանտ է, այդպես է Մասնային ծառայությունը այստեղ աշխատող քանի հոգի կա, որ վարձկերային։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, բայց մեծամասնությունը գիտեմ, որ Մեր հույսն է, որ մեծ հապատ է։ Այո։ Ամենապարտքերենը պարտադիր, այսինքն ներկա պետք է լինի, բայց անգլերենն էլ է։ Պարոն վարչապետ, այո, սահմանային վերահսկողության բաժանմունքում ընթացիկ օրվա ընթացքում պետական սահմանի խախտում խախտման նախանշաններ չի արձանագրվել։ Զեկուցող ԱԳԱԿ բաժանմունքի փոխգնդապետ Հայրապետյան։ Ողջույն, պարոն վարչապետ։ Ոնց է ծառայությունը։ Նորմալ է, պարոն վարչապետ, այս պահին հերթափոխային 12 ժամը մեկ տեղում հերթափոխ ենք իրականացնում անձնակազմին։ Նախատեսում ենք մինչև վերակառուցելը կներկայացվի հաստիքակազմը 115 հոգանոց, վերակառուցվելուց հետո Հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունք է ստացվում։ Պարոն վարչապետ, հակառակ անցակային սահմանապետի ավագ Սուջեն Շոշվա Երևան։ Այս նոր չէ։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունք Սերժ Հերակալ ավագ Սուջեն Թոքանջան։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ հսկիչ ավագ գնդասպա Ալավերդյան։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ հսկիչ ենթասպա Հարություն։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ ենթասպա Կասմյան։